Մտավախություններ չունեմ, ոնց որ կվերաբերվի բոլորին, ինքս պատրաստ եմ ընդհանուր հիմունքներով ենթարկվել։ Ինքս մտավախություններ չունեմ։ Այսքան վեթինգի գաղափարին նորմալ եք վերաբերում։ Իմ անձնական կարծիքը այո, նորմալ։ Բանմարտպետ վարչապետը նաև այդ առաջացած համատարածում ազգեզի մարդկանց ընդհանրության շրջանում տարբեր Սյունիքի մարզում ինչ իրավիճակ է հաշվելու, որ այդ մարզում շատ Գիտեք, բանա, մի քիչ թույլ կարծիք ունեք Սյունիքի մարզի մասին, ընդեղ ապրում է իրավահարկ ժողովուրդ, իրավահարկ մարդիկ, իսկ քրեացին հանցավոր միջավայրի տարեր միշտ եղել են ու կան, դրա համար էլ կան պատկան մարմիններ, ովքեր պատշաճ մակարդակով իրանց գործառույթներն են իրականացնում։ Դա գիտեք ինչ, դա պետք է կրի մշտական բնույթ և պատկան մարմինները մշտապես պետք է զբաղվեն քրեացին հանցավոր միջավայրում որևէ կերպ իրենց հեղինակություն համարողների դեմ և որևէ կերպ իրենց օրենքից վերդասողների դեմ։ Պարոն Պողոսյան, Սյունիքում էլ սևազգեստ մարդիկ են, ովքեր ոչ պաշտպանական վարքագիծ են դրսևորվել, թե այլ հագուստով են բացելի խնդիրներ եք տեսնում։ Ասում եմ նորից և հանրցանքի առումով էլ ծայրը հեղականացնում և ընդհանուր քրեացին իրավիճակի։ Դա մշտական աշխատանք է, ամեն օր պետք է աշխատել, որ ցանկացած մարդ հասկանա, չի կարելի իրեն օրենքից վերդասել։ Փոսքը վերաբերվել է բոլոր նրանց, ովքեր իրենց փորձել են օրենքից վերդասել։ Պարմարդպետ, ձեր մարզում հակահեղափոխական համայնքի ղեկավարներ կան, որոնք ոչնչացնում են ձեր աշխատելաոճին և դեռևս չեն համարվելու Այս պահին, ես չեմ տեսնում այդպիսի տրամադրություն ունեցողներին, գնում է բնականոն աշխատանք, ինչու չէ նաև ստեղծագործ աշխատանք, բոլորը լծված աշխատում են։ Մեր համայնքներից մեկում, խոշորացված համայնքներում, Գորայք համայնքում, որը միավորում է 4 նախկին բնակավայր գյուղ, կային որոշակի տարաձայնություններ և համայնքի ղեկավարը հրաժարական տվեց և ավականու բոլոր անդամները ամսի 9-ին ընտրություններ անցկացրեցինք առանց որևէ լուրջ միջադեպի, կա ընդամենը կարծես թե մեկ բողոք, որը մարզային հանձնաժողովը քննարկելու է և կհրապարակեն արդյունքները։ Չեմ կարծում, որ մարդիկ հասել են այս չանի, որ պետք է մենք բաժանենք իրար։ Առայժմ այո։ Պարոն Պողոսյան, ձեզնից վախենում են, լսում են, թե ինչ խնդիր այստեղ։ Գիտեք ինչ, վախի զգացողությունով աշխատել չեմ կարծում հաջողություններ կարձանագրվեն, ընդհանուր փոխմբռնման հարգանքի մտնելորդում աշխատում ենք։ Իսկ տնտեսական հեղափոխությունների մարզում ինչ խորում է, կան ներդրումային ծրագրեր։ Այո, կան, և վերջին մեր կազմակերպած միջոցառումը բիզնես համաժողով իմ Քայլ Հանուսյունիքի մարզի, կարծես թե մեր գործընկերների մեծ մասը ներկա էին, այնտեղ ստորագրվեցի 6 ուշագրեր, բաց այդ ձևաչափը մենք աշխատում ենք շատ բիզնեսմենների, օտարերկրյա գործարարների, մեր հայրենակիցների հետ, ովքեր բնակվում են հեռավոր արտասահմանում, և առաջիկայում էլ ունենք հանդիպումներ, ինչու՞ չէ, հանդիպումներ ենք կազմակերպում նաև դեսպանատների, օտարերկրյա ներկայացությունների հետ, վերջերս մեր մարզը բավականին հետաքրքրել է, 3 դեսպան այցելել են արդեն մեր մարզ, և բավականին ինտենսիվ թեմաներով խոսակցություններ ենք առաջ տարել։ Գիտեք ինչ, այն ինչ որ եղել է հնում տրամաբանական շարունակության մեջ մենք քաջալերում ենք, ոգևորում ենք և մեր գերխնդիրը որպես համակարգող իշխանության այն օղակը, որ համակարգում է այդ աշխատանքները, որ այդ աշխատանքներում երբևէ չլինի ավելորդ վարչարարություն և բյուրոկրատական քաշքշով։ Պարոն Պողոսյան, վարչապետը սևազգեստների հետ խմբերի մասին հայտարարեց, արդյոք ձեր մարզում կան նման խմբավորումներ, ինչ աշխատանքներ են տարվում։ Արդեն կրկնվում ենք, նայեք, հա, սևազգեստ կամ այլ հանդերցանք կրողներ կարող են լինել, նույնիսկ գունավոր հանդերցանք կրողներ, ովքեր իրենց փորձում են վերդասել։ Դուք փորձում եք այլ կերպ մեկնաբանել, կարծում եմ, թե այդ ամեն ինչը վերաբերում է բոլոր նրանց, ովքեր փորձում են իրենց օրենքից վերդասել։
Կան մարմինի խմբավորումներ մտահոգություն։ Իհարկե ոչ, լինելուն պես անմիջապես պատկան մարմինները կարձագանք են։ Ամեն դեպքում կան մարդիկ խմբեր խմբավորումներ, ովքեր այս պահին Սյունիքում այնքան էլ պատշաճ վարքագիծ չեն դրսևորում եւ ուղղուցե ինչպես վարչապետն էր ասում, պետք է ասֆալտին հավատացեք չկան։ Հավատացեք չկան, իսկ ովքեր կան որ հանրօգուտ աշխատանքով չեն զբաղվում կամ քրեացին հանցավոր միջավայրի ներկայացուցիչներ են, ամենայն դեպս այս պահին իրենց պահում են օրինահարգության պայմաններում, հարգում են օրենքը, գտնվում են կարծես թե միշտ էլ եղել են օրենքի շրջանակներում, բոլոր նրանք, ովքեր նորից եմ ասում, հարգում են օրենքը եւ իրենց սպանում են օրենքի շրջանակներում, վախենալու ոչինչ չունեն։ Իսկ նախկին մարզպետությունի Սուրիկ Խաչատրյանի մերձավորները ինչպես են հիմա իրենց դրսում։ Հիմա ես պատասխանեմ, վաղը տարաբնույթ մեկնաբանություններ կլինեն, ասեմ ձեզ, որ հիմա նույնիսկ ես չգիտեմ ովքեր են նրա բարեկամները, այլ կետ պետք է իրենց պահեն, իհարկե ոչ։ Այո, ու դեռ ավելի։ Շնորհակալություն։ Հիմա ձեզ դեղը չգիտեք Սուրիկ Խաչատրյանի ավելի։ Ես Սուրիկ Խաչատրյանի եւ շատ մարդկանց տեղ գիտեմ, հարցի մեկնաբանությունը դուք ճիշտ չարեցիք անցյալ անգամ։ Պարբողոսյանը ճիշտ չէ մեղադրում ոստիկանության այսօր աշխատանքը, որտեղ օրինակ դատարանների մտքեր արգելափակելու օրը ԲՀԿ-ից Նարա Զորաբյանը պահանջեց Վալերի Ռոսիպյանի հրաժարականը, քանի որ անգործություն են ցուցաբերել ոստիկանները։ Յուրաքանչյուր մարդ ունի կարծիքը, ես որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի կրկնում եմ, ոչ որպես պաշտոնյա, գնահատում եմ նորմալ։ Պարոն Պողոսյան, այժմ հաճախ նշվում է, որ ոստիկանությունը այս կամ այն չափով թույլացել է, կարծես թե հանդուրժողականությունը թավի շշատ է, դուք ինչ եք ասում, այդպես է եւ պետք է արդյոք այս չափը ոստիկանությունը հանդուրժողվի։ Գիտեք ոնց, ես չէ որ պետք է գնահատեմ ոստիկանության աշխատանքը պետք է գնահատի ժողովուրդը եւ կարծես թե ժողովուրդը նորմալ է գնահատում ոստիկանության աշխատանքը։ Ոստիկանության մասին երբեք ինձանից ված բան չեք լսի, ոստիկանությունը միշտ լավ աշխատել, այսօր էլ շարունակում է լավ աշխատել։ Կարծում առաջ շատ են բողոքել, առաջ երբեմն գնահատականներում լինում են մի քիչ ծայրահեղ։ Դա մենք վարչապետը միշտ ասել որ ոստիկանությունը քաղաքական իշխանության կցորդն է եւ իրականացում է հիմնականում։ Չէ, ես միշտ կրկնել եմ այս պահին նորից ձեր համար կրկնեմ այն մտքերը, ցանկացած գերատեսչությունում, ոչ միայն ոստիկանությունում, միշտ եղել են պարկեշտ, նորմալ աշխատակիցներ, ոստիկանությունում մասնավորապես սպաներ, շարքայիններ, ովքեր միշտ բարեխիղճ կատարել են իրենց պարտականությունները։ Իմ գնահատականը բարեխիղճ սպաներ, շարքայիններ, խնդրում եմ միջև վերջ լսեք։ Իմ գնահատականը վերաբերում է բոլոր նրանց բարեխիղճ աշխատողներին, ովքեր նույնիսկ ապաշնոր ղեկավարման օրոք բարեխիղճորեն իրենց աշխատանքն են կատարել։